Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Ցավի 7 տեսակ, որոնց պատճառը սթրեսն է։ Քրոնիկ սթրեսը մարդու ամենավատ դժնամիներից է։ Այն ազդում է ոչ միայն հոգեկան, այլև ֆիզիկական առողջության վրա, լարվածության գլխացավ։ Այս խնդիրն առավել հաճախ հանդիպում է կանանց շրջանում։ Այս դեպքում գլխացավը բնորոշվում է սեղմող կամ ճնշող ցավով գլխի, ճակատի, ծոծրակի հատվածներում։ Կարող է ուղեկցվել լույսի և ձայնի նկատմամբ, գերզգայնությամբ, կենտրոնանալու դժվարությամբ, ախորժակի անկմամբ։ Ցավ կրծքավանդակում քրոնիկ սթրեսը կանաչ լույս է վառում աթերոսկլերոզի համար, որն իր հերթին վաղ թե ուշ հանգեցնում է անոթների, սրտի իշեմիկ հիվանդությունների, ինսուլտի։ Բացի այդ, սթրեսը կարող է հանգեցնել նաև զարկերակային ճնշման բարձրացման։ Սթրեսի հետևանքով կրծքավանդակում առաջացող ցավը կարող է չանցնել նույնիսկ դեղամիջոցներ ընդունելու դեպքում, տևել նույնիսկ մի քանի օր։ Հիվանդը կարող է շնչելու դժվարություններ ունենալ, ուժեղ հոգնածություն, տագնապայնություն, անհանգստության զգացում ունենալ, աղեստամոքսային տրակտի խնդիրներ, գաստրիտ, խոց, քրոնիկ հիվանդություններ։ Սրանք ընդամենը խնդիրների մի մասն են, որոնք կարող են զարգանալ քրոնիկ սթրեսի հետևանքով։ Օրգանիզմը, որն ապրում է մշտական լարվածության պայմաններում, հրաժարվում է ճիշտ մշակել սնունդը, առաջացնելով ցավեր որովայնի հատվածում, ցավ իրանի ուսերի հատվածում։ Այս հատվածն առավել խոցելի է սթրեսի համար։ Քրոնիկ սթրեսի հետևանքով իրանի մկանները մշտապես գերլարված են, ինչի հետևանքով սեղմում են նյարդերն ու անոթները, խոչընդոտելով արյան նորմալ հոսքը, առաջացնելով մկանային սպազմ, մեջքի ցավ։ Մկանների լարվածության հետևանքով կարող է ցավել նաև մեջքը։ Որոշ հետազոտողներ պնդում են, որ այն առավել հաճախ նկատվում է մարդկանց շրջանում, ովքեր հեշտությամբ են նյարդայնանում, քննադատում իրենց, ովքեր պերֆեկցիոնիստ են, նպատակասլաց, կարգապահ և պատասխանատու, ցավ ազդրերում։ Սա այդքան էլ հաճախ չի հանդիպում, այս դեպքում ցավը կարող է ուղեկցվել նաև կաշկանդվածության զգացմամբ։ Հիվանդը թուլություն, քրոնիկ հոգնածություն է զգում, երբեմն նկատվում է նաև ախորժակի անկում, երմության բարձրացում, ցավ ծնկներում։ Ֆսիխոմատիկայի մասնագետները պնդում են, որ ծնկների հետ կապված խնդիրներ ունենում են մարդիկ, ովքեր զգում են շրջապատի ճնշումը, կյանքում հենարանի և մտերիմների աջակցության կարիք ունեն։